Հողերը, որ մշակում է Գարեգին Հովսեփյանը, հիմնականում Ադրբեջանի հետ սահմանին մոտ չեն գտնվում, սակայն ապրիլի սկզբին այս ուղությամբ էլ զգացել են հակառակորդի ակտիվությունը, հեռահար հրետանու արկերը նաև այստեղ են հասել։ Գյուղը մի չանգել։ Ֆերմայից տարածքն անգամ մի հատ։ Այսօր էլ վտանգը կա, սակայն Գարեգին Հովսեփյանը երկրորդ կարծիք չունի, եթե այս պահին ձեռքից զենք չկա, պետք է հողը մշակես։ Նստում դի զարգացնենք Հայաստան։ Մեսի պենան աչքիլան, պտի գործանենք։ Ինքը այդպես էլ վարվել է, այս տարածքում ամեն քարութ փիտեղը գիտի, քանի որ իր ձեռքով է մաքրել, մշակովի դարձրել։ Նախկին բարձի թողի տարածքները այսօր խնամված դաշտերի են վերածվել, աշնանացան ծորենն արդեն բարձրացել է, տարիներ բարենպաստ, մյուս կողմում սոխի ցանկերն են, դրանց վիճակից էլ ֆերմերը գոհ է, իսկ ահա լոբումի մասը պոլիէթիլենի թաղանթով է ծածկել, դա կոգնի, որ առանց լրացուցիչ խթանիչների առաջին բերքը սովորականից 1-2 շաբաթ վաղ հավաքի, այս տարվա գարնանացանը մի փոքր ուշացրել է, մի կողմից սահմանում իրավիճակը, մյուս կողմից անձրևառատ ապրիլներ պատճառը։ Դիսկաբոլ, կուլտուված աչկետը միշտ պիտանեք, որ կարողանակ նորից հողը սեղացնենք, որպես կարողանակ ծանքսանենք։ Ամեն դեպքում սկսել է, նախատեսված չափով եգիպտացորենի ծանքսը կատարելու է։ Տարի նախատեսվում, որ պիտի մի 100 հեկտար եգիպտացորենի ծանքսանենք։ Իսկ ահա գյուղատնտեսության նախարարությունը նախատեսված ծավալներին հասնելու հարցում մտավախություններ ունի, Կարեն Աղաջանյանը գարնանացանի ընթացիկ արդյունքներն է իմի բերում։ 3500-4000 հեկտար այս երկու օրվա ընթացքում կհասնենք, ուշացումները նաև կապված է այս եղանակի հետ, երբ անձրևներ, հաճախակի անձրևները նույնպես խանգարի չանգամանք են եղել։ Աշխատելու են բաց թողած ժամանակը ետ բերել որոշ մշակաբույսերի դեպքում, սակայն այդ ջանքերը անտեղ են, անգամ այսօր հնդկացորենի ցանքսը ռիսկային է համարում Կարեն Աղաջանյանը։ Ինչ որտեղ արդեն ուշացած է ցանքսը եւ եղանակի կոտրող տաքացման դեպքում այդ ցանքերից երևի բարձր բերք ակնկալելու ճիշտ չլինի։ Պետք է շտապեն բանջարեղեն մշակողները, նախապատրաստական աշխատանքների ամենալավ ժամանակն է, հիշեցնում է գյուղատնտեսության փոխնախարարը։ Բանջար բոստանայինների համար այ հիմա իսկական ժամանակն է ստացիլման աշխատանքների իրականացնելու համար։ Իսկ ահա եգիպտացորեն մշակողները ավելի շահեկան վիճակում են, հարթավայրում ցանկը դեռ կարող են շարունակել, իսկ նախալեռնային շրջանների հողերում եգիպտացորեն հնարավոր է ցանել առաջկա 1-1.5 ամսվա ընթացքում։ Եգիպտացորենը չի ասի, թե շատ ուշացած է, որ եթե հիմնական ցածրադիր գոտիներում դրանք կատարվում են որոքող տարածքներում եւ բերք, նորմալ բերք մենք ակնկալում ենք եւ ստանալու ենք, հատկապես հաշվանում նաեւ որ ցանը մեկ Pioneer ֆիրմայի հիբրիդային սերմեր, որը բարձր բերքատու սերմեր են։ Գրանալով դեպի բարձրադիր համայնքները եգիպտացորենը կարելի ցանել նաև միջև հունիս։ Գյուղ ոլորտի պատասխանատուները իրենց հերթին կաշխատեն, որ սերմի բացակայությունը ցանկսը ուշացնելու պատճառ չդառնա։ Պետական ծրագրերով նախատեսված քանակների հիմնական մասը արդեն հանրապետությունում է, մյուս մասն էլ ժամանակին կհասնի։ Սերմերի բաժանման գործընթացը այո ընթացքի մեջ է եւ երևի հաջորդ շաբաթ լրիվ սերմերը կբաշխան եւ ցանկսն էլ կիրականացվի։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր